Առաջին բոլորին այսօրես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել USB զսպանակ, դրա համար մեզ պետք է ֆեն, սովորական USB լար եւ այսպիսի խորովածի փայտիկ ու կապչուն ժապավեն։ Վերցնում ենք USB լարը եւ կապչուն ժապավենի օգնությամբ ամրացնում փայտիկը։ Եվ սկսում ենք փաթաթել այն փայտիկի շուրջը։ Այսպիսի պատկեր։ Միացնում ենք ֆենը եւ սկսում ենք ջերմացնել այն։ Հասնելուց հետո քանդում ենք ժապավենը եւ տեսնենք ինչ է ստացվել արդյունքում։ Այսպիսի զսպանակատիպ USB։ Շնորհակալություն դիտման համար, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։